ինչպես եք ընտրել թեկնածուներ, որոնք կարող են ինչպես քաղաքական ծրագրեր լավ ներկայացնել, կաղապարներ առաջարկել ընտրողներին, այն ընտրողներին, որոնք ռեյտինգային ընտրակարգով են նախորդ ընտրություններում ձևավորել նախկին իշխանությանը, թե այն նրանով եք առաջնորդվել, որ նրանք ունեն շրջապատ և կարող են ձեռք բերել։ Մենք արդեն նշեցի այն հիմնական կրիտերիաները, որոնցով առաջնորդվել ենք, և մեզ մոտ ձայն բերելը երբեք չի եղել այդ կրիտերիաների ցանկում, այլ պրոֆեսիոնալիզմ ու մարդու քաղաքական լինելն է։ Մենք հանդիպել ենք թեկնածուներից գրեթե բոլորին, վարչության անդամները շփումներ են ունեցել իրենց հետ, և այդ շփումներից ստացած արձագանքների ու տպավորության արդյունքում մարդիկ ընդգրկվել են, հրավեր են ստացել ընդգրկվել մեր ցուցակում, եթե Պարոն Կոստանյան, ձեր գնահատմամբ ձեր ցուցակը, թե դուք փորձում եք ընդհանրել, բայց ձեր ցուցակը ինչով է տարբերվում այս պահի դրությամբ հայտնի ընդունելի մասնակցող մյուս 7 քաղաքական ուժերից, ինչով է տարբերվում, օրինակ ինչ առավելություններ ունի, որ չունեն նրանք և դրա համար Սա հեղափոխական թիմի ցուցակ է, որ այս թիմը ընդգրկված անձինք ապրիլ մայիս ամիսներին արել են մի բան Հայաստանի Հանրապետությունում, ինչը շատերի համար անհնարին էր թվում, և մեր քաղաքական թիմը ցանկություն ունի ստանձնել պատասխանատվություն հաջորդ 5 տարիներին անել լրջագույն ռեֆորմներ Հայաստանի Հանրապետությունում, որոնք երկար տարիներ անհնարին են քաղաքական կամքի բացակայության պատճառով։ Պարոն Կոստանյան, հանրապետական կուսակցությունից հեռացած գործարարները այս ընտրություններին ինչ մասնակցություն են ունենալու և արդյոք աջակցելու են ձեզ։ Հանրապետական կուսակցության ցուցակից հեռացած գործարարները կարող են գնալ ընտրատեղամաս, կատարել իրենց պարտքը, տալ իրենց քվեն ուժերից որևէ մեկին, մեր կողմից որևէ հորդոր, խնդրանք, այլ դրսևորումներ չկան, մարդիկ ազատ են արտահայտելու իրենց կամքը, ինչպես Հայաստանի Հանրապետության ցանկացած յուրաքանչյուր քաղաքից։ Պարոն Կոստանյան, այսպես սցենար ձեր քուսակցությունում գնահատում է, որ որևէ մեկը չի կարծում, ինքը այլ ընաշինքը հաղթելու է այս ընտրությունը։